Հավատքի բանկի գրքույկը, Չարլզ Սպերջեն, օր նոյեմբերի 19։ Մի՞թե սերմը դեռ ամբարում է, եւ որդատունկը, թզենին, նռենին ու ձիթենին պտուղ չեն տվել։ Այսօրից ի վեր պիտի օրհնեմ ձեզ։ Անգէ, 2-րդ գլուխ, 19-րդ խոսք։ Ապագան մեզանից թաքնված է, բայց ահա մի բաժակ, որի մեջ մենք կարող ենք տեսնել այն տարիները, որոնք դեռ չեն եկել։ Տերն ասում է. «Այս օրից ի վեր պիտի օրհնեմ ձեզ»։ Հարկ է նշել այս խոստման մեջ նշված օրը։ Մարդկանց մեղքերի պատճառով բերքի անբավարարություն, երաշտ եւ բորբոս էր եղել։ Այժմ Տերը տեսավ, որ այս պատժած մարդիկ սկսել էին հնազանդվել իր խոսքին եւ կառուցել իր տաճարը։ Ուստի նա ասում է. «Տիրոջ տաճարի հիմքը դնելու օրվանից հաշվեք այն, այս օրից ի վեր պիտի օրհնեմ ձեզ»։ Եթե մենք ապրել ենք մեղքի մեջ եւ հոգին մեզ առաջնորդում է սրբանալ եւ զատվել դրանից, մենք կարող ենք հույս դնել Տիրոջ օրհնության վրա։ Նրա ժպիտը, նրա հոգին, նրա շնորհքը, նրա ճշմարտության ավելի լիարժեք բացահայտումը կապացուցի մեզ բոլորիս, որ օրհնությունն ավելի մեծ է։ Մեր հավատարմությունը կարող է բերել մեզ մարդկանց ավելի մեծ դիմադրության բախման, բայց մենք էլ ավելի կմոտենանք մեր Տեր Աստծուն եւ ավելի հստակ կտեսնենք, որ նա ընդունում է մեզ։ Տեր, ես որոշել եմ ավելի հավատարիմ լինել քեզ եւ ավելի սերտորեն հետեւել քո ուսմունքներին ու պատվիրաններին։ Ուստի խնդրում եմ քեզ բազմապատկել օրհնությունները իմ առօրյա կյանքում, այսուհետև եւ հավիտյանս հավիտենից Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ամեն։